Mare Luis Սիրելիներ Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա կրոնական ծրագիրը կսկսենք Սուրբ Նեսե շնորհալի հայրաբեդի Արավոտ լուսո շարականով բոլորիդ մաղթելով բարի և օրհնյալ գիրագիմը Ընտրենք Հոլիվուդի Սուրբ Գարաբեդ մայր եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերվիկեն ավակ կահաննա Վասիլյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Սիրելի հավատացյալ քույրեր և եղբայրներ։ Հայաստանյայից արաքելական Սուրբ եկեղեցին երկու շաբաթ առաջ օգոստոս 14-ին մեծ հանդիսավորությամբ նշեց Սուրբ Գույս Մարիամ Աստվածամոր վերապոխման դոնը, որ մեր եկեղեցվո 5 տաղավար դոներեն 4-րդն է։ Այս դոնը նախաբես գդոնվեր 3 օր, սակայն մեր պատմության արզատյա տարում շնորհալի հայրաբեդ ձայն վերածեց 9 օրերու դոնախմբությամբ, և այս դոնը ունի իր շապատապահգը, նավագադիկն ու օր մերելոցը։ Եվ այս իսկ արումով անցյալ գիրագի թարցյալ մեր եկեղեցին քովերկեց աստվածազնա արաքինությունները և բանձացուց անոր երիցս երանյալ հիշատակը։ Այս շքեղ դոնախմբութենեն ետք անցնող 3-7 օր համացայն մեր եկեղեցվո դոնացույցին դոններ աստվածածնի ծնողած հովագիմի և ամնայի, իսկ այսօր գիրագի օր մեր եկեղեցին գդոնե աստվածածնա գոդիի քյուդը։ Այս դոնը, սիրելիներ,
Մեր եկեղեցվո դոնացույցի մեջ անցած է 1774 թվականին, երբ Սիմեոն Երևանցի Կաթողիկոսը իր հրդարագած օրացույցի մեջ դեղատրեց այն. Աստվածամոր Քոդին գտնվածավ Արգատյոս Գայսեր օրով 355-ին 408 թվականներուն Երուսաղեմի մեջ և հադուկ հարկանքով դարվեցավ բոլիս հավատացյալներու հարկանքին և երկյուղածության արժանի դառնալով, զետեղվեցավ հունաց եկեղեցվո մեջ և ավելի ուշ նոր եկեղեցի կառուցվեցավ Սուրբ Գույսին համար, Քոդին հոն բահվեցավ և օգոստոս 31-ը նշանակվեցավ Դոն Քյութ Քոդվո Սուրբ Աստվածածնի։ Այս բոլորը ցույց կտան, թե մեր եկեղեցին ինչպիսի հարկանք, ագնացանք և երկյուղածություն ունի Աստվածամոր հանդեպ։ Դագավին դարվա ընթացքին Աստվածազնամուս դոները, որ կգադարվին մեր եկեղեցվո մեջ, կվկայեն այն քերազանց սիրուն մասին, որ մենք գտածենք հանդեպ բոլոր ժամանակներու մեծակույն սրբուհի Սուրբ Գույս Մարիամին հանդեպ։ Ինչու՞, որովհետև Աստվածամոր սրբագյաց կյանքը արժանացավ երկնային քնահատության։ Ան գույսերում մեջ եղավ անարատ, գիներում մեջ օրտնյալ և մայրերում մայր Աստվածամայր։ Առարչական փոխանթակ պատմության և բոլոր ժամանակներում մեջ ծնավ զավակներու ընդրելակույնը և հավիտենականը։ Ոչ միայն ականատես եղավ իր որդվույն դարաբանքներուն, գրած նախադրինքներուն և խաչելությամբ եղած անարգ մահին, այլ միշտ մնաց անոր գողքին և եղավ վգան իր միազին որդվույն հրաշապար հարության։ Համբերությամբ հերոսուհի էր, մաքրությամբ սրբուհի և մարդկային առաքինությունում մեջ թակուհի։ Արհամարեց աշխարհեն եկած բադիվները, նյութական վայելքներ չփնտրեց երբեք, իր ժամանակի և իր դարեգից աղջիկներու վայելքները չգիսեց, մարդկային մեղքերու դիղմի մեջ չինգավ, ոչ մեկ ջիկ խնայեց իր սիրտն ու հոգին անաղարտ բահելու և մարմինը մաքուր և մշտարթուն գերբով աղոթեց լուսաբայձառը բահելու համար իր հոգին և իր ամբողջ էությամբ նվիրվեցավ Աստուծով։ Եվ հայաստանյաց եկեղեցին և ազգն հայոց այս բոլորն է, որ բանձածուց հիշատակեց, դոնախմբեց, և մեր քրիստոնեական ավելի քան 1700 տարիներու պատմությունը գվկայե, թե հայդունը, հայ ընտանիքը յուրացուց Աստվածամոր այս առաքինությունները ապրեցավ քրիստոնեական այս բարեմաստություններով և Սուրբ Գույսին օրինակով անոր ամփից նկարագրով դոքորված շատ ու շատ սրբուհիներ և հերոսուհիներ ունեցավ։ Հակելու համար իմ այսօրվա խորհրդածությունս թույլ տվեք, սիրելի հավատացյալներ, խոսքս ուղելու մեր ժողովրդի բոլոր մայրերուն, մանավանդ երիտասարդ մայրերուն և ասելու. Հայոց մեծասկանչ լեզուն, հայոց երկնասլաց երկը, հայոց մեսրոբասնեղ զգիրը, հայոց հոգեժայթ և աստվածաճո աղոթքը, ազգին, հայրենիքին և եկեղեցու հանդեպ եղած հայոց սերը, մեկ խոսքով, հայը, հայ բահող, բոլոր արժեքները, հոգևոր թե ազգային, քուրքուրանքով և մեծ ժողովրդության բահվեր և բահբանվեր են մեր նախնյաց կողմէ, մեր ժողովրդի մայրերուն կողմէ։ Հերթը մի բահ ծեռն է հիմա, ով երդասարդ մայրեր, քուրքուրացեք այդ բոլորին վրա, զարգացուցեք, հարստացուցեք զանոնք և որպես սրբակույն ավանդ փոխանցեցեք ծեր զավակներուն, մեր հաջորդող սերունդներուն և վստահ եղեք այնքան ադեն, որ ձեր սրդերու մեջ կթրոշմեք Աստվածամոր հոգի լուսաբատկերը և գշարունակեք ապրիլ իր առաքինություններով,
Սեզմեր զնունդ արած զավակները գլան ու գմնան բիդանի և ոչ աբերախ զնունդ ազգին, հայրենիքին և եղեցվո հանդեպ։ Շնորք դյարը մերո Հիսուսի Քրիստոսի եղիցյան ձեզ ընդ ամենեսյանդ ամեն։
արցագաբես կոչելում, ամավագելը տոսին եմ Yeah.
Գահաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանի կործունները տենեն։ Թեմիս պարեխնամ առաջնորդ, պարսաշնորդ դեր Մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան, այսօր պիտի նախագահե Հոլիվուդի Սուրբ Գարաբեթ Մարդի Գրեցվոս Սուրբ Պադրակին և պիտի ուղե օրվան խորուրդը վերարնող պատգամը։ Ուսումնական 2016-2017 դարեշրջանի վերամուտի առիթով ասկային վարժարաններ այցելություններու ձիրին մեջ առաջնորդ սրբազանը ուրբաթ 19 օգոստոս 2016-ի առավոտուն այցելեց Պասադինայի ասկային Լևոն և Հասմիկ Թավլյան մանգամսուր, ուր մդերմիկ բահմը փոլորեց աշակերտներուն ու դասյարակներուն հետ։ Առաջնորդ սրբազանին կընկերանար Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվ արժանավադիվ դեր Բողոս Կահաննա Բալթայան։ Ներկա էին ասկային վարժարաններու խնամակալ մարմինի անդամներեն Դիար Սարգիս Ուրֆալյան, վարժանի ուսումնական մարմինի, եկեղեցու հոգապարծության, Տիկնաց Միության և Շոչյանի հայկական միավորներու ներկայացուցիչները։ Առաջնորդ սրբազանն ու հյուրերը թիմավորվեցան մանգամսուրի նոր վարչուհին Դիգին Գարին Չուխադարյանի, ուսումնական մարմնի ներկայացուցիչներու, անձնագազմի անդամներու և ծնողներու կողմէ։ Աշակերտները երկեցին դերունական աղոթքը, ապա առաջնորդ սրբազանը կատարեց տնորդնեկի արարողություն, օրհնելով ուսումնական այս հաստատությունն ու անոր հարգը վայելողները։ Ողջույնի խոսք արդասանեց վարչուհին, որ ներկայացուց ինգզինք և հաջող դարեշրջանի մը հույսն ու մաղթանքները արդահայտեց։ Առաջնորդ սրբազանը քնահանդանքով ողջունեց նոր վարչուհին ու անոր գործակից դաստիարակներն ու անձնագազմի անդամները, կանգ առավ հայկական վարժարանի բազմերես թերագադարության վրա ու հիշեցնելով, որ 2016-ը հռչակված է ծառայության դարի, շեշտեց, որ հայ դպրոցը ինքնին մարմնավորումն է ծառայություն հասկացության և գոչված է քրիստոնեական հավատքի ու մեր ասկային հարստություններով սնուցանել նոր սերունդները։ Հավաքական բահեն ետ առաջնորդ սրբազանն ու ընկերագիցները այցելեցին դասարանները և հաջելի բահմը ունեցան աշակերտներուն հետ, հաղորդագից դառնալով մանկական աշխարհի մթնոլորտին։ Ավարդին, դնորենությունն ու անձնագազմը բացառիկ ընդունելությամբ պատմեցին առաջնորդ սրբազանն ու հարգելի հյուրերը։ Օրենջ քաունթի ասկային Արի Գիրագոս Մինասյան վարժարանը իր բաշխունական վերամուտը ունեցավ 2 շաբթի 22 օգոստոս 2016-ի առավոտուն և այս առիթով ընդունեց թեմիս պարեխնամ առաջնորդ Փարսաշնոր դեր Մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյանի այցելությունը։ Վերամուտի արարողության ներկա եղան Սուրբ Քարաստից մանգած եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ դեր Քարեկին Քահաննա Բեդուրյան, ասկային երեսփոխանական գազմի և հոգեպարծության ներկայացուցիչներ, ասկային վարժարաններու խնամակալ մարմնի անդամներեն Դիգին Սոսի Հոսեփյան, վարժանի ուսումնական մարմնի անդամներ, բարերարներ ու ծնողներ։ Վարժանի փագին մեջ հավաքված աշակերտները հավաքապար երկեցին դերունական աղոթքը, ապա նաև Հայաստանի և Միացյալ Նահանգներու քայլերները։ Ուսումնական մարմնի ադենաբեդ Դիար Քևոր Քեշիշյան արդասանեց ողջունի խոսք, որ շեշտեց հայ դպրոցին գենսական առաքելությունը։ Ապա խոսք արավ վարժանի նոր դնորենուհին Օրիոր Ցանան Շիրինյան, որ ողջունելի է աշակերտներն ու բաշխունակիցները, հայտնեց, որ համացայն դարիներու ավանդության վարժանը յուրաքանչյուր ամսվան համար պիտի որդեգրե նշանապան փարմը, այս ամսվան նշանապանն է հբարդ փարը։ Ան բացատրեց, թե ինչ պետք է հասկնալ հբարդությունը սելով, թե մենք հբարդ ենք մեր աշակերտներով և թե աշակերտները ինչպես կրնան հբարդանք ներշնչել իրենց դպրոցին ու հայրենիքին։ Առաջնորդ սրբազանը այնուհետև ուղեց իր պատգամը. Սիրելիներ, այսօր իսկապես ինձ համար հոգեկան մեծ ուրախության բահ է և առիթ է, ոչ որովհետև որ ներկա գտնվեմ Արի Գիրագոս Մինասյան ասկային վարժարանի վերամուտի և այս դպրոցական նոր դարեշրջան 2016-2017-ի առաջին օրը, նաև ինձ համար ուրախ, քոհոնակ և հուզիչ բահ է, որովհետև երբ այդտեղ կանգնած էի, հիշեցի, որ դարիներ առաջ ես ալ այստեղ հովիվ եղած եմ, դարիներ առաջ այս դպրոցին ես ալ ուսուցիչ եղած եմ, կնշանակե, որ իմ ուրախությունս կրկնապատկված է, երբ կտեսնեմ, որ այս դպրոցը այնքան հարաճտիմած է, և մենք ունինք մեր արձիններու քույնը, բարի եկած եք արձիններու քույնը, ուրեմն այս դպրոցն ալ ձեր ինչն է, ձեր քույնն է, ձեր սրդի քույնն է, ձեր մտքի քույնն է, ձեր հոգի քույնն է, հետևաբար բարի եկած եք արձիններու ձեր նոր քույնը, պիտի ասեմ այս անգամ ես։ Սիրելիներ, նաև դուք լսեցիք դնորենուին խոսքը,
Եվ սա ամեն ամիս նոր փար մը գսորվի։ Եվ այդ փարը ինչ էր։ Հարցրս եք։ Հբարդ։ Ուրեմն, եւ որ մենք հբարդ ենք ձեզ մով, եւ որ դնորենին հբարդ է ձեզ մով, նաեւ մենք գրնանք հբարդ լալ մեր նոր դնորենիով։ Ուրեմն նոր դնորենին օյրոց Սանան Շիրինյանն է, մենք հալ իրեն գսենք փարի քալուս, փարի եկածեք, օյրոց Շիրինյան, իբրև նոր դնորենին մեր ազգային Մինասյան վարժարանց։ Հետևաբար այս արիթով ես ոչ մի անփար կուտամ Աստուծո, ոչ միայն իմ քոնավիտունս կայտեմ ներգայտյանս համար, այլ նաև հադուկ քնադանք կուզեմ դալ բոլոր անոնց, որոնք այսօր բաջար եւ արիտ տվին ցեզի, որ այս դպրոցի աշակերտները լինեն։ Որոնք կրնան լան ծեր ծնողները, ծնողներուն հադուկ շնորհակալություն, մեծ ծնողներուն հադուկ շնորհակալություն եւ քնադանք, որ ծեր զավակները գբստահի մեր ազգային վարժարաններուն, օրդնյալ ակսիրերի ծնողներ, նաև հադուկ քնահադանք մեր ուսուցիչներուն, ուսուցչուհիներուն, որոնք նվիրական ծառայության օրինակներ են, եւ այս տարի ծառայության դարի է, Վեհապար Հայրաբեդը Արամ առաջին աթոգոսը ծառայության դարի է հրճագած, եւ մենք մեր ծառայությունը կյանքի նպատակ պետք է դարձնենք։ Եվ նաև հադուկ քնահադանք եւ շնորհակալություն մեր բոլոր այն նվիրյալներուն, որոնք այս վարժարանի հիմնադրության օրեն իրեն ծառայական կյանքի դևողության իրեն սլավակյունը դվին։ Հոգապարծուներ, վարժանի մարմիններ, նվիրյալներ գազմագերբությանց և միությանց, պարերարներ, հիմնաթիրներ, որոնք ինչպես սպեցավ այսօր այս աշխարի վրա չեն, իրենց հավիտենական հանգիստ են, ուրախ են։ Հետևաբար օրդնյալ լակ բոլոր նվիրյալներ, բարի և հաջող տարի կմաղթեմ Աստված բոլորիս հետ, և չմոռնակ, ոչ միայն մենք հբարդ ենք ձեզ մով, ոչ միայն դուք հբարդ եք մեր դնորենիով, այլ մենք բոլորս հբարդ ենք մեր ազգությամբ, հայությամբ, որովհետև ինչպես սկսվեցավ, մենք մեր ազգային հբարդությունն է, մեր արժանապատվությունը, մեր փարոյական սկզբունքները, հոգևոր և ազգային արժեքները, և մենք միշտ պիտի քանք հաղթական բոլոր դժվարություններով դիմաց։ Հետևաբար բարի դարի լապոլորիս, Աստված հաջողություն բարգևե, և նաև ձեզի սիրելիներ ուշիմությամբ, բադրաստությամբ, դուք միշտ սիրելով ձեր դասերը սովորեք, այդպես է։ Ապրի։ Ուրեմն դուք ալզապարությունը ձեր ծնողներուն և ձեր ուսուցիչներուն։ Այնուհետև առաջնորդ սրբազանն ու ընկերագից հյուրերը այցելեցին դասարանները, աշակերտները արդասանեցին աղոթներ և ունեցան այլ արդահայտություններ։ Անընհոր և որդվո և որդին սրբո, ամեն։ Փառք ես Աստվածի, որ ձիս այսօրան արժանի հրիր, առաջին դասարան կալ, շնորհքի սողեն դեղ, գացե իմ վրաս, որ հոգիս ամպից, սիրդը սուրբը լա, լույս սուր դեր մտքիս, ըսկացուն սրդիս, արևետ արև, անուշ ծնողքիս, համբերություն դուր, բարի ուսուցիչ, քուգին զավակը դեմ, օր դեմ օրհնեզիս, անհոր և օրդո և օրդի սրբո, ամեն։ Տասեն առաջ անպայման աս աղոթություն աղոթենք։ Բոլորն ամենեցին, ապրիկ աշակերտներ, շատ լավ եսիք։ Առաջնորդ սրբազանը աշակերտներուն բաժնեց պատկերավոր աղոթներ։ Աբա բոլոր աշակերտները առաջնորդվեցան Սուրբ Քրաստից մանգացի գեղեցի, ուր դեղի ունեցավ աղոտկի բահմը։ Աշակերտները երկեցին արավոտ լուսոշարականը, դեր քարեքին քահանան գարտած մեղայի աղոտկը, դեղի ունեցավ հավաքական խոստովանանք, աշակերտները, դասյարակներն ու ծնողները սուրբ հաղորդությունը ստացան առաջնորդ սրբազանին ծերամբ։ Yeah.
Վարժարանին ծնողա ուսուցչական Մարմինը նախաճաշով հյուրասեց Արաշնոր Սրբազանը, ծնողներն ու հարգելի հյուրերը։ Արաշնոր Սրբազանը անգամ ևս գնահատանքով արտահայտվեցավ Վարժարանին իրագործումներուն մասին ու նոր նվաճումներ մաղթեց ուսումնական 2016-17 տարեշրջանին համար։ Ասկային Վահան և Անուշ Շամլյան վարժարանը իր վերամուտի հանդիսությունը ունեցավ 2017 օգոստոսին վարժարանի շրջապագին մեջ։ Ներգային Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգևոր հովիվներեն արժանավադիվ դեր Վասկեն ավագ քահանա Ատմաջյան, դեր Գոմիդաս քահանա Թորոսյան, ուսումնական համագարկի ներկայացուցիչներ, թասճարակներ և ծնողներ։ Հոգևոր հայրերու առաջնորդությամբ աղոտկի Բահեմը ետք աշակերտները արդասանեցին հայ թբրոցի հավատարմության ուխտը, անոնց թբրոց վերադարձը ողջունեցին վարժանի փոխտնօրենուհին Դիգին Ռիտա Կապրելյան, ուսումնական Մարմնի Ադենաբեդը Դիար Արմեն Աբրահամյան։ Արժանապատիվ դեր Վասկեն ավագ քահանա ընթերցեց առաջնորդ սրբազանին վերամուտի պատգամը։ Եկեք նախ եւ առաջ աղոթենք եւ հարկ տանք Աստծո, որ մեզի շնորհած է նոր դարի շրջանը։ Խնդրենք, որ մեզ դոկորե իմաստության, բանաշագերտներուն միտքերն ու սրդերը, որպեսի դասիարակներուն կիրելիքի սերմերը բարակող գտնեն բոլորի ներկյան մեջ։ Ձեր դասարաններում մեր սիրելի աշակերտներ, այսօր վնեն սկսյալ ավելի հարստացեք քրիստոնեական մեր հավատքին տխող պարիքներով և գիտության ու ուսման փարոսները թող լուսավորեն բոլորիդ միտքերն ու սիրտերը։ Սիրելի աշակերտներ, այսօր և միշտ պետք է լավ հասկնաք, թե ձեր ծնողները ինչու հայկական վարժարանը ընդրած են ձեզի համար։ Այդ դրոցին մեջ կսորվիք թե զավակներն եք հարուստ մշակույթով ժողովրդիմը։ Պիտի սորվիք թե պիտի ելակ թարերեն մեզի հասնող քանցարանին դերն ու ձայն հարստացնողները։ Գիտեք ու պիտի սորվիք, թե մեր ժողովուրդը ունեցած է դխուր և ուրախ շրջաններ, վերաբրած ենք ցեղասպանության նման ահավոր վտանգները։ Ուրեմն բոլորի սպարտականությունը ոչ միայն գիտնալ այդ բոլորը, այլ աշխատանքով, կարծր ուսումի տիրանալով, վաճող կյանքով կյանքերդելով թարմանել դժվարությունները, հայ ժողովրդի ու մեր հայրենիքի կանցանակի ավելցնել նոր հարստությունը։ Սա պահում ուզեմ կանգ առնել նաև այն կարևոր արժեքիմը վրա։ Ինչպես գիտեք, Սուրբ Աթորիս քահակալ նորին սուրբոցություն դեր Արամ առաջին կաթողիկոս 2016 տարին հռչակած է ծառայության դարի։ Եվ արդյոք կա ծառայության իմաստը մարմնավորող ավելի հարմար միջավայր մկան հայ դպրոցը, որ այդ աստիճանակ ու անձնագազմի անդամները ամբողջական նվիրումով գմարնավորեն ծառայությունը և իրենց գործնական օրինակով ծառայել կսորվեցնեն հայ աշակերտին։ Հայ ծնողներ ևս մասնակից են այս առաքելության։ Եվ մենք սիրելիներ սեպտեմբերի վերջերուն ու օգտամբերի առաջին օրերուն բադիվը վիդյունենանք մեր դեմի մեջ հյուրընկալելու վեհապար հայրապետը, միասնապար բիդիլոնենք անոր քաղաքալության տեսանամիակը, ականատես վրգաները բիդիլանք անոր տեսանամիակ ծառայություններով։ Ձեր վարձը կատարել ասիրելի դնորեն, դաստիարակներ և խնամակալ ու ուսումնական մարմիներ ու անդամներ, թող Աստված օրհնի բոլորը, սիրելի աշակերտներ, հայ դպրոցին ծառայողներ և ծնողներ, և թող ուսումնական 2016-17 տարին ընդամենը հոգեկան անվտանգ աճում իր շրջանում։ Դնորենուհին դոկտոր Թալին Քարգոդորյան իր գարկին ողջունելով աշակերտները զանոնք հրավիրեց ըլլալու այս վարժանի արժանավոր սաներն ու պատվապեր զավակները մեր ժողովրդին։ Այնուհետև աշակերտները դասարան ուղղեցան իրենց ուսումնառության կյանքին ու վարժանի դարեկրության մեջ նոր նվաճում արձանագրելու դրամատրությամբ։ 5-7-18 օգոստոս 2016-ին ասկային Քրուզյան Զաքարյան Վասպուրական վարժանի վերամուտի հանդիսությունը դեղի ունեցավ վարժանի շրջապագին մեջ։ Ներգային Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո հոգևոր հովիվ, հոգեշնոր դերբարույր Վարդապետ Շերնեզյան և հոգապարծության ու այլ ներկայացուցիչներ, հայկական միավորներու անդամներ, թասճարակներ և ծնողներ։ Հանդիսությունը սկսավ հոգևոր հայրերու աղոտքով։ Խոսք առավ վարժանի դնորենուհին Դիգին Գրեյս Անդոնյան, որ ողջունելի է դ աշակերտներն ու ուսուցչական գազմը, բարի քալուստ և բարի վերամուտ մաղթեց բոլորին։ Խոսք առին նաև Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո հոգևոր հովիվը, հոգապարծության Ադենաբեդը Դիար Գարում Իրիգյան, ուսումնական Մարմնի ներկայացուցիչը Դիար Գարեն Կաթարսի ու այլ հյուրեր։
Հար բարույր ընդերցեց թեմիս Պարեխնամ առաջնորդ Փարսաշնոր դեր Մուշեղ արքիեպիսկոպոս Մարտիրոսյանի վերամուտի պատգամը ուղված մեր բոլոր վարժարաններուն, որոնց ընդմեջ են առաջնորդ սրբազանը իր օրհնությունները կփոխանցեր դնորենության, ուսուցչական գազմին եւ աշակերտության։ Ավարդին հայր սուրբը սուրբ հաղորդություն պաշխեց աշակերտներուն եւ ուսուցչական գազմին։ Ասկայն Մեսրոբյան երկրորդական վարժանը իր վերամուտի բաշխունական արարողությունը ունեցավ 27-22 օգոստոսի արավոտուն վարժանի շրջապագին մեջ։ Սուբխաչ Մայր դաջարի հոգևոր հովիվ արժանապատիվ դեր Աշոտ Կահաննակամբուրյան առաջնորդեց աղոտկի բահը եւ ընդերցեց առաջնորդ սրբազանին վերամուտի պատգամը։ Արդասանվեցան ողջույնի խոսքեր, ապա աշակերտները դասարան ուղղվեցան ու ուսումնական դարաշրջանը ընթացք արավ։ Ինչպես հաղորդած էինք մեր նախորդ հայդակրի ընթացքին, ուսումնական 2016-17 դարաշրջանի վերամուտին առիթով առաջնորդ սրբազանը 5-7 18 օգոստոս 2016-ին այցելեց ասկայն Ռոզ եւ Ալեք Փիլիպոս երկրորդական վարժարանն ու Մարի Պոստոյան մանգամասուրը եւ մոդերմիկ բահմը փոլորեց դաստիարակներուն, աշակերտներուն եւ ուսումնական պատասխանատուներուն հետ իր օրհնություններն ու բարի մաղթանքները պաշխեց հաջող ու նվաճումներով հարուստ դարաշրջանի համար։ Առաջնորդ սրբազանին կընկերանար Սուրբ Կարապետ Մար Եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ դեր Վիգեն Ավակ Աննա Վասիլյան, ներկա էր ուսումնական մարմնի ադենաբեթ Դիար Վահե Թաշչյան։ Առաջնորդ սրբազանը տնորենուհին դոկտոր Ալինա Թուրյանի եւ իր ընկերագիստերուն հետ առաջին հերթին այցելեց մանգամուսուր, հետևելով մանուկները նախապատիվ նկատելու մեր դիրոջ թելադրանքին։ Անոնք թիմավորվեցան վարչուհին Դիգին Թակուհի Սաճյանի եւ ուսուցիչներուն կողմէ։ Ապա մդերմիկ զրույց ունեցան թերադի մանուկներուն հետ, որոնց մեծ ոմանք առաջին անգամը լալով թբրոս մուտք գործած էին։ Ջաշի բահը ըլլալուն աշակերտներն մեկը իր ջաշեն բաժին հանեց առաջնորդ սրբազանին, իսկ ուրիշը անպայման փափակեցավ, որ անզինք նուն տանի, որով հետև գարոցած էր իր մայրը։ Ինչ հարազատ ու սրդարուջ պատկեր։ Այնուհետև առաջնորդ սրբազանն ու ընկերագիցները անցան վարժարան, որոնց մուտքին թիմավորվեցան դաստիարակներու եւ 12-րդ կարգի աշակերտներուն կողմէ։ Ըստեղ ձվեցավ քերեցիկ ու միաժամանակ մոդերնիկ բահմը։ Նկատի ունենալով, որ իբրև այս տարեշրջանի հիմնական բնապան վարժանը որդեգրած է այս է մեր ուղին նշանախոսքը, աշակերտները արդահայտվեցան ծառայասիրության, հայրենասիրության եւ այլ ազնիվ արժեքներու մասին, որոնք պիտի գերդեն իրենց ուղին։ Բոլոր աշակերտության անունից բարի գալուստ եմ հայտնում։ Մեծ ձեր այցելության առիթով եւ մեծ սիրով ցանկանում ենք լսել ձեր սրբության օրհնաբեր խոսքը եւ հայրական խորհուրդը։ Իմ ուղին, իմ կամքի տերը ըլալն է։ Իմ ուղին է քննելի մուսը, որ չմնամ ուրիշի ըսվերի դակ։ It's my journey. I choose my mission. It's my journey and I'm going to be brilliant. Իմ ուղին է ապրիլ արժանապատվությամբ։ Քելելավ, Սիլվա Կապուտիկյան։ Գիշեր ցերեկ նույն երկն էի ունկերում։ Ցանի տեղակ ծուխ է ելնում այդ երկից։ Ու ծխի մեջ կսկծում է մի ծերուկ։ Քելելավ, քելերթանք մեր երկիր։ Արնոտել է ոտքը ճամփից քարքարոտ, մանգաղն ուսած, գաղթի մահաղը մեջքին, դեռ քայլում է սարով, ծորով, աշխարով, քելելով, քելերթանք մեր երկիր։ Աչքերում համառ մի ուխտ ու հարցում, ու մի զարմանք, խեղճ մի զարմանք ան մեկին, հարցում է իրեն, բախտին, աստծուն, իմալ կեղնի, իմալ չերթանք մեր երկիր։ Իր ինչ գործն է, թե կա սահման ու կա վեճ, իր ինչ գործն է, թե կան ռումբեր ու հորթիր, հողի, հոգու միամիտ կանչն է իր մեջ, իմալ կեղնի, իմալ չերթանք մեր երկիր։ Իմալ կեղնի, ինքը այստեղ, հողն այնտեղ, արտը կծղել, սպասում է իր ձեռքին, ինչպես թողնենք տունն ու ճաղացը անտեր, իմալ կեղնի, իմալ չերթանք մեր երկիր։ Ինչպես խեղդենք խև խռովքը սասնատան,
ինչպես մարենք այսքան կարոտ, վարք ու գիրք, այսքան երազ ինչպես թաղենք գետնի տակ, իմալ կեղնի, իմալ չերթանք մրեր գիր, թե աշխարում արդարություն կա վերուստ, ու թե դաշն են աստված երկիր ու երկինք, պիտի փլվի ամեն պատնեշ, ամեն սուտ, պիտի երթանք մեր երկիր։ Վարժարանին Աբկարյան շենքի մուտքին հայկական դարազներով սկեստավորված աշակերտներ իցերին աղուհաց, թիմավորեցին առաջնորդ սրբազանը, որ գադարեց աղուհացի օրհնությունը։ Այսօր երնային ուրախացան երնանը, որ աշնորոգման կաշին օրոգան էից հոգին է Իսուր վերնադուն, որոն օրոգեցան, դաշկարակ է լոց։ Որդնի ադեր ոգևորող նյամքով, չուրս վարժարանիս, առս վարժարանիս և այս վարժարանիսոս և անեքս պիտոս, առայն շում և իշկատյան սարիմոնիս, ամեն, Անոնք նաև գեղարվեստական գեղեցիկ մտնոլորդ մը ընձայեցին դուդուգի ընկերակցությամբ, ասմունքով մը ի բադիվ հյուր սրբազանին և ընկերագիցներուն։ Իմ ուղին է ծառայել ազգիս և հայրենիքիս։ Աբա հաջորդ տապար այցելեց նախագրտարանի, միջնագարկի և երկրորդականի գարկ մտասարաններն ու գրատարանը, ինչպես նաև ծանոթացավ վարժանի նորագարուց 3 տասարաններուն։ Տասարաններուն մեջ եւս աշակերտները արդահայտություններ ունեցան հիշյալ նշանախոսքին հիմամբ։ Այս իմ ուղիս է, ես համարձակ եմ, ես իմ շիտիս չայնը կլսեմ, ես կծառայեմ իմ հայրենիքիս, ես ամեն օր հիանալի քոր կներ։ Աբրիկ, աբրիկ։ Ինչի մարդուք կարծակ կրեք, քիչե Սրբազանը զանոնք հորդորեց մնալու հավատարի մեր հավատքին, հայրենիքին, խոսիլ գարտալ ու գրել հայրեն ու աչկերը հարել Արարատին։ Բոլորը շատ զորավոր էին, հիմա ավելի ապահով գսկան եւ վկայեցին, որովհետեւ դու բոլոր տիպ սիրող ես, չէ՞։ Բոլոր ինչպես արդասանեցի եւ մեզ համար դու բոլորը դա յուրաքանչյուրդ մեմեք հերոսներ եք, որովհետեւ գրել գարտալ ու սիրեք եւ շատ սիրեք, չէ՞։ Անոր ամարդուկ ամեն պամիլի գարենակ էլ, ոչ միան սաբարնակ կշել, ոտի ել էլ, այս ինչ որ դուզեք բիդինեք, բորովել էլ
դուք ձեր գրել գարթան սիրելով, ձեր ուժով, ձեր շնորհքով, ձեր կարողությամբ, որ Աստված ձեզի կշնորհի եւ մեր բոլոր դաստիարակները ձեզի կփորձեն ավելի երբով լուսավոր մտքեր շնորհեն ձեզի, անգարելին գարելի կլինեն, միշտ հայրենասիրությամբ, միշտ մեր սրդին եւ ոգին դիմացուն ունենալով Արարատը։ Աշակերտները առաջնորդ սրբազանին նվիրեցին ցերագերտ երակույն դրոշակմը, ինչպես նաև հիշյալ սկզբունքը պատկերող հուշանվերմը։ Ասկայն առաջնորդարանի հարգին դակ հաստատված Հարութ Բարսամյան գրթանպաստի հիմնադրամին մասին ասկայն առաջնորդարանի թիվանեն այս շաբաթ լույս տեսավ հետևյալ հաղորդակրությունը։ Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի մոտ հաստատված Հարութ Բարսամյան հիմնադրամի հանձնախումբը նախաքաղաքությամբ թեմի սպարեխնամ առաջնորդ Փարսաշնորհդեր Մուշեղ արքեպիսկոպոս Մարտիրոսյանի սերդել է այդ գրթանպաստի 2016-2017 դարաշրջանի համար թիմում ներգրավված մեզատիվ ուսանողներուն թիմումնակիրները որոշեց ուսումնական ընթացիկ դարաշրջանին համար գրթանպաստ տրամադրել 5 ուսանողներու նկատի ունենալով անոնց ցերկ բերած փայլուն արդյունքները, քաղութային ծառայություններն ու ընդանեկան պայմանները։ Սրբազան հոր գողքին հանձնախումբին մաս կգազմեն Դիգին Թամարա Բարսամյան, դոկտոր Գարո Հակոբյան և օրջորդ Չաքե Բողարյան։ Գրթանպաստ ստացած ուսանողներն են Արամ Մանուկյան, UCLA, Ռաքել Անահիտ Մինասյան, Providence College, Ռոզալի Մինասյան, University of Toronto, Մարիամ Մնացականյան, USC, Մելոդի Նազարբեկյան, UCSD։ Հաջողություն կմաղթենք մեր ուսանողներուն իրենց ուսումնական ասպարեզին մեջ։ Մեր հայդակերի հաջորդ բաժինով կհաղորդենք Մեծիդան Անգելիկիո Կաթողիկոսության Տեղեկատվության բաժանմունքեն կահված լուրեր։ Անցյալ շաբաթ նորին Սուրբ Օձություն դեր Արամ Արաջին Կաթողիկոս Ժնևի մեջ շարք մը խորհրդակցություններ ունեցավ Սիսի Կաթողիկոսարանի կալվածներուն վերադիրացման համար։ Անցյալ շաբաթ նորին Սուրբ Օձություն դեր Արամ Այբ Կաթողիկոս Ժնևի մեջ շարք մը խորհրդակցություններ ունեցավ Սիսի Կաթողիկոսարանի գալվազներուն վերադիրացման համար Թուրքիո Պետության թեմ բացված ստադի առընչությամբ։ Ինչպես ծանոթ է, Մեծիդան Անգելիկիո Կաթողիկոսությունը 27 ապրիլ 2015-ին Թուրքիո Պետության թեմ թատ բացաձեռ պահանջելով Սիսի Կաթողիկոսարանի պատմական գալվազը։ Խորհրդակցության նյութ եղան Թուրքիո նորակույն զարգացումները, ինչպես նաև Եվրոպայի մարդկային իրավունքներու թադարանի և Թուրքիո միջև հարաբերություններու նոր պայմաններն ու անոնց հավանական ասացությունները մեր թադին վրա։ Խորհրդակցությունները ընդգրկեցին նաև հարաճիգային առնվելիք քայլերուն գարելությունները։ Ժնևի մեջ 3-7-16 օգոստոս 2016-ի երեկոյան Սուրյո Դակնաբի կծով Մագի գլխավոր բանակնած Ստեֆան Դիմիստուրայի հետ տեսակցել է ետք, Վիապար հայրաբերը շարունակեց իր խորհրդակցությունները իր խնդիր Սուրյո Հայոցյան աջակցության ապահովման։ Նորին սրբությունը հանդիպումներ ունեցավ պատասխանատուներուն հետ մի քիչ եկեղեցական այն կազմակերպություններուն, որոնք միջին արևելքի եկեղեցներով խորհրդին ջամփով իրենց աջակցությունը կփերեն Սուրյո Քրիստոնյա համայնքներուն։ Հայտնենք, որ Վիապար հայրաբերը վերջին 8 տարիներուն միջին արևելքի եկեղեցներով խորհրդին նախակահներեն մեկն է։ Նորին սրբությունը նաև հանդիպում ունեցավ Զվիցերիական Մարտասիրական Արմենոֆաս հիմնադրամի նախագահ Դիգին Թենիս Սիմոնյանի հետ և շեշտեց Սուրյո Հայոցյան օժանդակության կարևորությունը։ Նշենք, որ նախքան Ժնև մեկնիլը Վեապար հայրաբերը հանդիպում ունեցած էր Ֆրանսայի Հայաստան հիմնադրամի նախագահ Դիար Պետրոս Թերզյանի հետ և իր քննադատանքը հայտնած, որ հիմնադրամը անցնող տարիներուն օժանդակած է Սուրյո հայկական դպրոցներուն, միաժամանակ շեշտելով ուժանդակությունները շարունակելու հրամայականը։ Անցյալ շաբաթավերջին Վեհապար հայրաբերը Big Five Սուրբ Աստվածածին Վանքի Վեհարանի դահլիճի մեջ ընդունեց Քուեյթի թեմի և շրջակա երկիրներու հայոց առաջնորդ
Գերաբադիվ դեր մասից ծայրակույն Վարդապետ Զոբոյանը եւ ասկային առաջնորդարանի ու շրջանի մեջ գործող հայկական գազմագերբության ներկայացուցիչները։ Պատվիրակությունը զեղույց տվավ շրջանի ասկային եկեղեցական գործունեության մասին եւ մանրամասն օրեն անդրադարձավ Քուվեյթի մեջ նոր եկեղեցվող ասկային առաջնորդարանի գարոսման գործընթացին։ Նորին Սրբությունը իր կողմնակցությունը հայտեց դարված աշխատանքներուն եւ հատկապես եկեղեցաշինության համար։ Ան գազմագերբ եւ միասնական ծրագիրներով մշակումը նախապայման նկատեց ասկային ցանկեն ներս ավելի արդյունավետ իրագործումներու եւ հաջողության։ Ասկային հրաշնորթարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը գավարդենք Քրիստոսի հետեւյալ բարերով. Ով որ ծարավ է, թող ինձի գա եւ խմե։ Ով որ ինձի գհավադա, ինչպես Սուրբ Գիրքը գսե, անոր սիրդեն գենսադու ճուրի քեդեր բիդի բխին։ Հովանես Ավետարանիչ։ Սիրելներ, մեր հայդակիրը գավարդենք բոլորիդ մաղթելով բարի ու խաղաղ շաբաթը։ Աստված բոլորիս հետ, միչև հաջորդ հանդիպում, ցտեսություն։